Սպայլը ժառնիս։ Բալը զախվելս ինչ կա։ Կանիս նա։ Արա, որը սարևելի 11 նա, արա բջես ում զարդես։ Ես Մարկոսն եմ, ժառնիս իմ լավ աղբերն է։ Ես ես ապով կարողանում եմ ժառնիսին հասկացնեմ, թե ինչ անի, կամ ինչ չանի։ Որը սարևելի արի տաղո դասի զարդնելը։ Ես անոր չասան։ Արա։ Պապի ու պարի տղն ծավը տանը։ Լավ է ժառնես, հետ կամ մի ծրտկվի է։ Ամեն առավոտ շաբիկ պետք ունեմ որ ակնեմ։ Ժառնես, սիկտեր արգա։ Հորը սարել։